Եթերում հայ պերսոնան է, ծանոթանանք այսօրվային հյուրի հետ։ Հայ երկի դեսպան, այսպես են նրան կոչում մարդիկ, որոնք քաչ ծանոթ են այսօրվա իմ հյուրի կենսագրությանը։ Երկարվեստում ունեցած նրա վաստակը մեծ է, անցած ճանապարհը բովանդակային։ Փոքրինչ խիստ կեցվածքով, բայց հաստատուն սկզբունքայնությամբ ու բարձր պատասխանատվությամբ անհատ է։ Մարդ, որը հաջողել է աշխատանքում, արվեստում և որ ամենակարևորն է ընտանիքում, ասում են նաև իսկական ընկեր է։ Գիտի, կյանքում ով և ինչ է պետք իրեն։ Կարող եմ ասել, որ ընտրում է իր շրջապատն ու ցանկանում կողքին տեսնել մարդկային բարձր արժեքներ գրողներին։ Հայ պերսոնայում երգչուհի Նունե Եսայանն է։ Նունե Մարտիկի Եսայան ծնվել է 1969 թվականի օգոստոսի 5-ին Երևանում։ Ավարտելով միջնակարգ դպրոցը 1986 թվականին ընդունվել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտ։ Զուգահեռ հաճախել է ժողովրդական երգերի սիրողական խումբ։ 1987 թվականին որոշել է փոխել մասնագիտական ուղղությունը եւ 1988 թվականին ընդունվել է Երևանի ջազային եւ էստրադային արվեստի պետական քոլեջ։ Առաջին ուսուցիչներն են եղել ջազային երգչուհի Տաթևիկ Հովանիսյանը եւ կոմպոզիտոր Արթուր Գրիգորյանը։ 1990 թվականին ավարտելով քոլեջը ընդունվել է Կոնստանտին Նորբելյանի ղեկավարած Հայաստանի պետական էստրադային նվագախումբ որպես մեներքչուհի։ Մասնակցել է բազմաթիվ տեղական եւ միջազգային մրցույթների ու արժանացել պատվավոր մրցանակների։ 1993-ից 1995 թվականներին երաժշտական գործունեությունը ծավալել Սիրիայում։ Թողարկել է ավելի քան 10 ձայնասկավառակ, նկարահանել ավելի քան 20 տեսահոլովակ։ Մենահամերգներով հանդես է եկել Հայաստանում եւ արտասահմանյան բազմաթիվ երկրներում։ Երկացանկում գերակշիռ մաս են կազմում ժողովրդական երգերը։ Նունե Եսայանը Հայաստանի վաստակավոր արտիստ է։ Նունե, բարև ձեզ։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Կյանքում ուշացել եք, թե շտապել։ Ոչ, ուշացել եմ, ոչ էլ շտապել։ Ես սիրում եմ ապրել այսօր, այս պահին, չեմ շտապում և չեմ էլ ուշանում երբեք։ Ետ չեք նայում։ Չէ, դա իմը չի։ Եվ ես զարմանում եմ, երբ մարդիկ ապրում են անցյալով, ափսոսում ինչ-որ բանի համար, անընդհատ հիշում, վերհիշում, հուզվում, իմաստը չեմ հասկանում։ Ես հիմա եմ ապրում և հետո լավ ակնկալիքի սպասումով այսպես։ Դուք միշտ եք այդպես մտածել, թե երիտասարդ տարիքում գուցե բախվել եք որևէ իրավիճակի, որից հետո սկսել եք մտածել այդպես։ Չեմ հիշում երիտասարդ ժամանակը, ինչպես եմ ապրել, ինչպես եմ մտածել, նույնիսկ երբեմն ուզում եմ հիշել, օրինակ 20 տարեկանում ինչ էի անում, ինչպես էի արթնանում, ուր էի գնում, ինչով էի զբաղվում։ Այն ինչ արել եմ, գիտեմ, երգել եմ, երգեցողությամբ եմ զբաղվել, գնացել եմ քոլեջ, բայց այսպես մանրամասն չեմ հիշում։ Ու բնական է, հաղկվել եմ ժամանակի ընթացքում, ինչ-որ փորձություններ եղել են, որոնցից դասեր եմ քաղել, բայց կարծում եմ մարդ ինչպիսին եղել է, այնպիսին էլ կա, ուղղակի ժամանակի ընթացքում դա բացահայտվում է, բնականաբար, կամ դու ես բացահայտում, կամ ուրիշները։ Չէ, միշտ այսպիսին եմ եղել։ Եթե ձեզ հանդիպեիք 20 տարեկանում, որևէ խորհուրդ կտայիք ձեզ։ Չէ, ապրիր այնպես, ինչպես ապրել ես։ Չես կարող որևէ մեկին խորհուրդ տալ, երեխային, պատանուն։ Միևնույն է, մինչև ինքը չհասնի այդ կետին, չի հասկանալու։ Երբեմն հիմա երեխաներին ասում են հարգանք, հարգիր մեծերին, ինքը չի հասկանում։ Ինքը, օրինակ, իմ երեխան չի հասկանում, ասում է, ինքը ինձ պես մարդ չի, ասում եմ, հա, ուրեմն ինչ կապ ունի, մեծ է, փոքր է, մենք մարդ ենք, չէ։ Հա, լավ, ասում եմ, օքեյ, բայց հարգերն էլ այդքան դեռ չեն կարողանում ընկալել, մինչև մեծանան, որ հասկանան, թե հարգանքը ինչ է նշանակում։ Միևնույն է, պետք է ապրես, հասունանաս,
ու կարողանաս արդեն դատել, առողջ դատել։ Ինքներդ խորհուրդներ ընդունում եք։ Բնականաբար լսում եմ, այդ պահին չեմ ասում այո կամ ոչ, լսում եմ ու եթե հետո վերլուծելու ընթացքում հասկանում եմ, որ առողջ էր, իհարկե։ Մարդու համար է խորհուրդը, բայց չես կարող այդ պահին գնահատական տալ, որ դա իսկապես ճիշտ խորհուրդ է։ Այդ պահին քեզ համար որևէ մեկի ասածը չեմ կարող ասել, որ ճիշտ կլինի, որովհետև ամեն տարիքում, ամեն իրավիճակում դու գտնում ես, որ դու ճիշտ ես այդ պահին, հետո ես հասկանում, սխալ ով էր, ճիշտ ով էր, կամ մաման պապան ճիշտ խորհուրդ էին տալիս։ Այնպես որ շատ հակասական է կյանքը։ Ինչ գույներով է հագեցած այս փուլում ձեր կյանքի կտավը։ Օ, ամենագունավոր, ամենատարբեր գույներն են, որովհետև կյանքիս այս հատվածը լի է ընտանիքով, երգով, խառը իրավիճակով, ազգային, քաղաքական և այլն և այլն և այլն, աշխարհի քաոսը, և լավ գույներ են, և վատ գույներ են, բայց լավ ավելի շատ է։ Լավ գույնը ո՞րն է։ Լավ գույնը քո այդ օրվա տրամադրությունն է։ Հիմա այսօր տեսեք, ինչ լավ գույներ են։ Լավ տրամադրություն ունեմ և փորձում եմ միշտ լավը լինի տրամադրությունս, որպեսզի նույնը փոխանցեմ շրջապատիս, որովհետև ես կարծում եմ, որ ընտանիքում մայրը այդ փոխանցողն է տրամադրության և համերաշխության և այդ օրվա ընտանիքի տրամադրության։ Մի խոսքով կարևոր դեր ունի մայրը ընտանիքում և եթե քո գույները մռայլ լինեն, ուրեմն այդ օրը ընտանիքի գույներն էլ մռայլ կլինեն և ես ներքուստ ուրախ մարդ եմ։ Միգուցե շատերը մտածեն, որ այդպես չի, որովհետև ինձ տեսնելիս անմիջապես ասում են գոռոզ է, մարդամոտ չի, բայց երբ մի քիչ ինձ հետ շփվեն, կտեսնեն, որ ես իսկապես ուրախ մարդ եմ։ Որտեղ են ունեն իրենց զգում այնպես, ինչպես ձուկ կջերում։ Բեմում, միանշանակ, բեմում, դա իմ անտիդեպրեսանտն է, դա իմ օդն ու ջուրն է, հացը, բեմում ամեն ցավ մոռանում ես, ամեն հոգս մոռանում ես, ես միշտ ասում եմ, ես երջանիկ մարդկանցից եմ, ում Աստված պարգևել է մի աշխատանք, որը նաև հոգեվիճակ է և ապրելակերպ, որ ես պարտավոր չեմ առավոտյան շատ շուտ արթնանալ, վազել ինչ-որ տեղ, ինչ-որ մեկի հրահանգները կատարել, իսկապես մենք արվեստի մարդիկ, երջանիկ մարդիկ ենք, որովհետև անում ենք են ինչ, ուզում ենք այդ պահին, արարում ենք, դե դրա համար էլ Աստված բնականաբար տվել է այդ շնորքը, որպեսզի մենք կարողանանք դա անել, բայց բեմը իմ ամեն ինչն է։ Նունեն ինձ համար հայտնություններ երևի 90-ականների կեսերին, երբ մեր էկրանում հայտնվեց մի ծագող հետաքրքիր երիտասարդ աստղ, և ես հաճույքով էի լսում նրա կատարումները, սակայն մեկ անգամ նրա հարցազրույցը լսելիս, երբ իմացա, որ Նունեն նախ և առաջ պոլիտեխնիկական ինստիտուտ է ընդունվել, ինձ գրավեց, հիացրեց նրա տրամաբանական խոսքը, մաթեմատիկական գիտելիքները, դա ինձ համար հաճույք է, երբ դիմացինս մաթեմատիկա գիտի, և ակամա սկսեցի կրկնակի սիրել Նունեին, ոչ միայն մեր հայ արվեստը, հայ երկարվեստը, մեր դարավոր խորքից եկող այդ հայկական այդքան ազգայինը ներկայացնելու առումով, այլ նաև նրա
Avansarakshrutsuna, zasvatsutsuna, handurjohakanutsuna, martkayin kerpe ints khist gravets. Is nuneyes anin tyanatchelim mishnortavorvats. American tyanatchvats gortsich Rayr Hovnanyani im lav barekam Rayr Hovnanyani michotsov. Եվ զարմանալի է, որ առաջին զարմանքս եղել է, երբ տեսա, որ Ամերիկայում բոլոր մարդիկ, ովքեր մեքենայով երթևեկում են, դեռ 90-ականների սկզբներին, լսում են Նունե Եսայան, որից հետո ես ծանոթացա Նունեի հետ, դարձյալ Ռայր Հովնանյանի միջոցով նրա օգնությամբ, ու ճանաչեցի մարդուն, ճանաչեցի արվեստագետին, ճանաչեցի երգչին. Ինձ համար Նունեն տպավորիչ էր 90-ականների սկզբներին, հատկապես ժողովրդական երգերով, եւ մի անգամից այսպես ախորան այնպես մտավ ուրեմն երկարվեստ, որ բոլորը մի քիչ նաեւ զարմացած, մի քիչ հիացած, շատ լավ գնահատեցին եւ շատ վերաբերեցին։ Հետագայում, երբ Նունեն փորձեց անցնել ավելի շատ նաև էստրադային կատարումների, ես մտավախություն ունեի, թե կորցրեցինք մի փայլուն աստղի, որը կարող էր, ով կարող էր ժողովրդական երգեբնակավարում շատ ավելի մեծ բարձունքների հասնել, բայց հետո աշխանաբար համոզվեցի, որ չէ, տաղանդը փայլում է բոլոր տեղերում, և նա կարողացավ նաև ոչ թե միաձուլվել բոլորին և ներկանալ որպես բոլորից մեկը, այլ մնացինքնատիպ իր կատարումներով և իր ասելիքը տեղ հասցնելու կարողությամբ։ Նունե Եսայանը ոնց որ կարելի ասել անվանակոչում է մի մարդու, որը բազմակետ աղամներ ունի, արտիստ, մայր, կին, ընկեր, արվեստագետ, երգչուհի, հայրենասեր, ուրախ եմ, որ ես պետք է խոսեմ հայ իմ ընկալումն ունեի արվեստի մասին։ Ինչ ասեմ, հիշում եմ դեռ 80-ական թվականների վերջը, երբ որ դեռ սովետի գոյություններ, այո, աշոներ կար, բավականին մեծ ժամանակ է անցել, ու առաջ անգամ նկատեցի մի պայծառ չնակին, որը իմ տարիքի, ոնց հայրս ասեց, այդ փոքր մարմնում այդ ձայնը որտեղ է տեղավորվում, ու առաջ անգամ նկատեցինք, որ մենք ունենք աստղ, որը ի հայտ է գալի, որը դեռաչելու է, ոչ ոք չգիտեր, որ այդ երիտասարդն ունեն ինչ պետք է դառնա համաշխարհային աստղ, դառնա հայ երգի այսօր վարով գլխավոր ներկայացուցիչը, հայ երգի դեսպանը, և սկսեցինք նկատել Նունեին։ Հիմա էլ կան երգիչներ, որ նկատում ես նրանց աճը, ու ասում ես, հո, սրան մեծ ապագա է սպասում։ Շփում չի եղել, ուղղակի հեռավորության վրա հիանում ես այդ մարդու արվեստով։ Տարիներ հետո ես նաև հիացա Նունեի հայրենասիրական կերպարով, նա ոչ միայն ներկայացնում էր ռազմահայրենասիրական, ազգային, ժողովրդական երգեր, այլ նաև քայլերը, որ նա կատարում էր, դրանք իրոք ազգային էին, և Հայաստան համահայկական հիմնադրամը նոր-նոր սկսել էր իր գործնեությունը, երբ Նունեն 40 համերգ Արցախից սկսած նվիրեց Արցախին, հանուն Արցախի, և գումարները տրամադրվեցին որպես բարեգործություն, բարեգործական երևույթ էր հայրականության, անկախ Հայաստանի համար բարեգործությունը, և Նունեն դրանցից առաջամարտիկներից մեկն էր։ Եվ այնուհետև Նունեն ինձ համար դարձավ հայ երգի դեսպանը աշխարհի տարբեր համայնքներում, ու գաղութ է ընդունված, ասել ես դա չեմ օգտագործում, դրանք համայնքներ են, և Նունեի կերպարը ինձ համար արդեն որպես դերասան, որպես արտիստ ձևավորվեց նախ որպես երգի, հայ երգի դեսպանը, երկրորդը հայրենիք սփյուռք կապերի ամենալավագույն ճարտարապետներից մեկը, և երրորդը, երբ արդեն մոտիկից ծանոթացա, կարելի ասել, ընկերացա Նունեի հետ, որպես մարդ Նունեն ինձ շատ հրապուրեց։ Նունեն, որը սկսեց Սայատնովա երգել, մենք էլ տեղափոխվեցինք ապրելու Ամերիկա,
կյանքում չէի սպասի, որ միակ բանը, որ ուզելու եմ Հայաստանին թողարկեն, լինելու է Նունեի դիսկերը Սայաթ Նովայի երգերով։ Ծնվեց առաջի երեխան, երկրորդ դուստրս, և ամեն օր մեր կարոտը Հայաստանից լրացնում էր Նունեն Սայաթ Նովայով։ Ասեմ ձեզ, այնքան հարազատ էր այդ ամեն ինչը, անձամբ չճանաչելով Նունեին, թվում էր, թե այդ աղջիկը մեր ընտանիքի անդամն է։ Ձեր ուժը նավագույնս որտեղ է դրսևորվում, որպես կին, որպես անհատականություն, որպես երգչուհի, որպես մայր։ Ամենտեղ, ամենտեղ։ Ես կարող եմ շատ խիստ լինել, ինչ-որ իրավիճակում շատ թույլ լինել, իմ իրավունքները միշտ կպայքարեմ իմ իրավունքի համար։ Եվ ես կարծում եմ, որ այդ առումով ես կոպված մարդ եմ, ուժեղ մարդ եմ։ Ես գիտեմ մի բան, մի հասարակ բան, բոլորս հավասարենք։ Եթե ինչ-որ կաբինետ ես մտնում, այսպես ասած չակերտավոր, դա չի նշանակում, որ ինքը քեզանից բարձր է։ Փորձում են դա խաղալ, իսկ ինձ համար մենք բեմի մարդ ենք, մենք գիտենք, որ դա խաղ է, ամենուր խաղ է, կյանքը խաղ է, բոլոր աշխատանքի բոլոր վայրերում, այսինքն մարդիկ, որտեղ տարբեր բնագավառներում աշխատող մարդիկ մտնում են այդ դերի մեջ տվյալ պահին, և երբ խեղճ մարդիկ, ովքեր կուլ են գնում այդ ամենին և չեն հասկանում, որ դա խաղ է, փորձում են ենթարկվել, իրավիճակին հարմարվել, բայց ես ամեն տեղ, այսինքն, եթե ես գիտեմ, դա իմ իրավունքն է, մինչև էր կգնամ, և ոչ ոք չի կարող ինձ խապել, պտտեցնել մատի վրա, այսպես ասաց։ Ինչպես եք վարվում այն մարդկանց հետ, որոնք կանազնիվ են գտնվում ձեր նկատմամբ։ Չի եղել այդպիսի բան։ Ձեր նկատմամբ երբեք անազնիվ չեն եղել։ Դա իմ ուժն է երևի, որովհետև գիտեն ինձ հետ չեն կարող։ Գուցե դուք ընտրում եք ձեր շրջապատը։ Մի գուցե։ Այո, ես մեծ շրջապատ չունեմ այդ առումով, հարազատ մոտ մարդիկ, այո, մի գուցե։ Բայց եթե նույնիսկ հանդիպում են մարդիկ, որևէ մեկը չի կարող ինձ նվաստացնել, ինձ նեղացնել, չի եղել, Փառք Աստծո, կարծում եմ, չի էլ ստացվի, չի լինի այդպես։ Եթե այնուամենայնիվ ձեզ փորձեն նեղացնել, անազնիվ գտնվել, դուք նույն կերպ կարող եք մարդին պատասխան տալ։ Չէ, բնականաբար, եթե մարդը քեզնից ցածր է, դու չես իջնի, դառնաս նույնը, ինչ որ ինքն է։ Ես կարող եմ ծիծաղել, կամ լքել այդ վայրը, կամ ոչինչ չասել, արհամարել, չտեսնելու տալ կամ չլսելու տալ, չի նշանակում, որ ես թույլ եմ, վախեցա այդպես վարվեցի, ուղղակի երբ որ դիմացինը թույլ է, դու չես կարող հավասարվել իրեն։ Արհամարանքին կարող եք նույնպես արհամարանքով պատասխանել։ Միմիայն այդպես, ես երբեք չեմ կռվում, ձայնս չեմ բարձրացնում, չեմ վիճում որևէ մեկի հետ, որևէ հարցի շուրջ, եթե ինչ-որ մեկը ունի իր տեսակետը, ու զգում ես, որ ինքը մինչև էր տանելու է, չի զիջելու, ուրեմն պետք է զիջես դու, որովհետև դու ոչ թե թույլ ես, այլ ուժեղ ես։ Ձեր հաջողության առաջին պատճառը, բացի տաղանդը, ո՞րն եք համարում, գուցե աշխատասիրությունը, գուցե ձգտումը։ Աստծո ձեռքը, որովհետև ամեն տեղ հայտնվել եմ ճիշտ ժամանակին, այդ որ ասում են, պիտի հայտնվես ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում, ես միշտ ունեցել եմ այդ պատիվը, հիմա որ հետևում եմ կյանքի ճանապարհը ինչպես է անցել, այո, միշտ այդպես է եղել, ու լավ մարդկանց եմ հանդիպել, բարի մարդկանց, ովքեր նկատելով իմ տաղանդը, ձեռք են մեկնել ինձ ու այսպես ուղեկցել կանաչ ճանապարհը։ Եվ շնորհակալ եմ Աստծուն դրա համար, ժամանակի հատվածն էլ այդպիսին եղել, այն ժամանակ, երբ ես ասպարեզ եկա, դատարկ էր, այսինքն կային, իհարկե կային, երկիր, երկչուհիներ, բայց
Են ինչ ես բերեցի, ես արեցի, չկար այդ մասը, մի գուցե, այդ էլ օգնեց. Ազգայինը երգեցի, ժողովրդական երգեցի, դա էլ շատ կարևոր է. Հիմա տեսնում եք, բոլորը երգում են, երգում են, երգում են, ամեն ինչ երգում են. Ընթացքում իրենց կարիերայի ինչ-որ մի հատված անցնում են ժողովրդականի, տարբեր ճանապարներով, տարբեր գործիքավորումներով, բայց միևնույն է, իրենց հաջողությունը այդպես ապահովում են։ Գիտեք, արվեստում, արվեստի բոլոր ոլորտներում շատ կարևոր է, թե ինչ ես ասում և երկրորդ ինչպես ես ասում, որպեսզի ասածը լինի մատչելի, ասելիքը լինի հասանելի։ Նունեի պարագայում մենք տեսնում ենք զարմանալի ներդաշնակություն, բարի խոսքի և մեղեդու ներդաշնակ ներկայացմամբ, և համոզվում ես, որ ինքը ոչ թե դա պարզապես արտաբերում է, ինքը ապրում է, ինքը ապրում է և իր ապրածն է փոխանցում, ապրածը դառնում է իմաստավորված, լսողը ընկալում է ոչ միայն ականջներով, այլ իր երևույթամբ, թափանցում է մարդուն ներսը։ Եվ այդ առումով շատ ինքնատիպ է, շատ հետաքրքիր, և ես շատ կցանկանայի, որ ինքը իր կատարումներով, զուլալ կատարումներով հաճախ հանդես գար, որովհետև կարիքը մենք ունենք, հիմա տարբեր հեռուստա, ուրեմն, ալիքներով ազգային երգի մրցույթներ են կազմակերպում և այլը տարբեր փառատոններ, հետաքրքիր է և զարմանալիորեն ոչ միայն մեծերը, այլ նաև երիտասարդները շատ են հետաքրքրում։ Այնինչ մենք ունենք, այնինչ ասել է մշակութային մակարդակի, ինչպիսին նունեի կատարումներն են, դա պետք է լինի ոչ միայն հաճելի, այլ նաև դաստիարակչական, դա պետք է լինի ոչ միայն կրկնվող, այլ փոխանցվող, որպեսզի այդ արժեքային համակարգը մարդկանց ներսում կարողանա կուտակվելով հետք թողնել։ Ես ներկան ու ականատեսն եմ եղել տարբեր համերգների, որտեղ սփյուռքում ունեն ոչ միայն հաճույք, ոգևորություն, ազգային գենի նկատմամբ այսպես պայթուցիկ վերաբերմունք է ստեղծել, այլ նաև արդյունքներ է քամել, դեպի հայրենիք է բերել, նրա այդ հայրենասիրական երգերը այնպիսի տպավորություն է ենթողնում, որ նաև համերգը դառնում էր պար, ոչ միայն երգ, այլ նաև պար, այլ նաև միասնություն, հայրենիքի նկատմամբ ոգևորություն, դեպի Հայաստան վերադարձ, կանչեր, հայենք մենք, հայենք մենք, նրա այդ երգը կարծես դառնում էր օրներքին նմանվող մի խոյակապ երևույթ, որը այսօր էլ երգում են Սփյուռքի գրեթե բոլոր դպրոցներում։ Նունեի երգը իմ համար, իմ ընտանիքի համար, դա այն ուրույն անհրաժեշտ մասն է, որի կարիքը մշտական ունենք։ Լավ տրամադրության լավ երգ կա, տխուր ժամանակվա լավ երգ կա, երգեր կա, որ ամբողջ օրը մեքենայի մեջ երգում է, նունեն է երգում, տրամադրությանը համապատասխան։ Բարեբախտաբար ձայնային տամբրը այնպիսի լայն է, իր ալտը կարող է մեցո սոպրանոյից դառնալ մի հատ խորը բաս։ Եվ այդ առոգանությունը, երգի ճիշտ բառը ընտրելը, տաղանդ է, շնորք է, դա ոչ ոք չի էլ սովորացնում, որ ունի, այ գտնում է սրտի այն նոտաներն է բռնում երգը նունեն, որ այդ պահին իսկապես դրա կարիքն ես ունենում։ Եվ բարեր կա, որ թվում է, թե այդ բարերը երգերի հատուկ իր համար է գրված։ Չապրազ գարունը իմ կյանքի ջահել, բարդ ճանապար է անցել, կայացել, և ինչի եմ ես նաև նունե երգչուհուն գնահատում, որովհետև շատ քիչ մարդ կարող է ասի, որ մեծ համակ ունի իր հաջողությունների մեջ, անշուշտ կյանքի տարբեր էտապներում տարբեր մարդիկ օգնել են, օգտակար են եղել,
սակայն եթե չլիներ տաղանդը, ով ուզում ես եղիր, դա միուրավարտվում է։ Գիտեք, շատերի համար դժվար է ընկալել հասկանալը, որովհետև պետք է մշակութային ճաշակ ձևավորել։ Նաև նկարչության մեջ շատ, դա շատ արտահայտված է։ Ոչ մեկը չի կարող հասկանալ, ասենք Մալևիչի Սև քառակուսին, եթե մինչ այդ, ասենք աբստրակտ նկարչության ավանգարդիզմի տարերը չի պատկերացնում, որ Սևը կարող ունենա 50 երանգավորումներ, եւ նկարիչը փորձելա դա փոխանցել ոչ թե ինչ-որ քառակուսի։ Երաժշտության մեջ, երկարվեստում նույնպես միայն այսպես բարերը գեղեցիկ կանգավորման փոխանցելը չէ, այլ մշակութային մակարդակով իմաստավորված մարդկանց սեփականությունը դարձնելը եւ որոշակի ճաշակ ձևավորելը, այդ դա է, որ այսօր մեզ մոտ որոշակիորեն կաղում է։ Ես ինչու եմ ընդհանրապես վերջին երևի այդ տարիների ընթացքում ոչ մի հարցազրույց, ոչ մի հեռուստա ընկերության ես չեմ տվել եւ դրա անհրաժեշտությունը չեմ զգացել, բայց երբ նայեցի մի քանի անգամ ձեր հեռուստալիքով մշակութային հաղորդումները, անկեղծ ասած ոգևորվեցի մի փոքր, որովհետեւ մտածում էի, թե չէ, բոլորը մոռացել են, ավելի շատ առօրյան է, ավելի շատ խնդիրներն են, ավելի շատ անհուսությունն է, բայց հակառակը տեսնում եմ, որ սա նույնպես ապրում է, եւ այդ ապրեցնելու համար նաեւ կատարողներն են պետք, անձինք են պետք, որ կարողանան դա փոխանցել, եւ նույնն դրանցից մեկն է։ Մենք այսպիսի կայացած մշակութային գործիչների կարիքը շատ ունենք, եւ մատների արանքով չպետք է նայենք, այդ տիպիները ձևավորում են տարիների ընթացքում, ոչ մի անգամից ծնվում են, ոչ էլ մի անգամից անհայտան, տարիների կուտակվածքն է, որ իրենց դարձնում է այդպիսին, եւ հենց դարձավ այդպիսին, նա պետք է դառնա բոլորի սեփականությունը, եւ նույնիսկ ինչ որտեղ բոլորի համար ազգային արժեք։ Երբևէ ունեցել եք ցանկություն ապրել Հայաստանի սահմաններից դուրս? Դա իմ ցավոտ տեղն է։ Գիտեք, միգուցե ծիծաղելի հնչի, չգիտեմ, ինչպես կուզեք ընդունեք, շունչս կտրվում է, երբ որ գնում ուրիշ տեղ, իսկապես շնչահեղձ եմ լինում։ Սկզբում շատ լավ է, հետաքրքիր է, նոր վայրեր ես տեսնում, ինչ-որ գնում ես պատմության ճանապարհով, տարբեր երկրներ պատմում են, իհարկե այդ երկրի պատմությունը, գնում ես դարեր առաջ, գալիս եւ այլն։ Այդ ամեն ինչը հենց որ վերջանում է, մի անգամ, ձեր մի շաբաթ, մաքսիմումը մի շաբաթ, ինչ որտեղ կարող եմ մնալ, որ հետաքրքիր լինի ինձ, դրանից հետո անմիջապես։ Այսինքն, եթե որևէ տեղ էլ մեկնում եմ հյուրախաղերով, տոմսս մաքսիմում լինում է մի շաբաթ։ Մշտապես լինելով մեծ զբաղվածության շրջանակներում, ձեզ հաջողվել է հավասարը կշռել այն ժամանակը, որը դուք տրամադրել եք ձեր սիրելի մարդկանց և աշխատանքի։ Անպայման, անպայման, դա շատ կարևոր տեղ ունի իմ կյանքում, ընտանիքը երբեք չպետք է պակասեցնես իրեն ժամանակը լցնելով ուրիշ բանով, նույնիսկ ընկերների հետ շփման, երբ չես կարող փոխարինել, առաջին ընտանիքը, հետո նոր արդեն ընկերները, աշխատանքը դա երբեմն պարտադրում է, բայց բալանսը պետք է անպայման պահել, անպայման։ Ես պետք է անպայման շաբաթվա մեջ գոնե 2-3 անգամ այցելեմ մամային, պապային, անպայման ժամանակ անցկացնեմ, ուղղակի չայցելել, ժամանակ անցկացնեմ։ Ես օրինակ մաման սիրում է նարդի խաղալ, եւ մենք անպայման նարդի ենք խաղում, ու ես պետք է պարտվեմ, թե չէ նեղվում է։ Մի խոսքով, ես միշտ տարբեր հարցազրույցների ժամանակ եմ նշել, ժամանակ տրամադրեք, հետո ափսոսալու եք, ուշ է լինելու։
Հիմա արեք, ինչի՞ չէ։ Երեխաներիս էլ բնականաբար փորձում եմ ժամանակ տրամադրել, ես էլ ավոնել, տարբեր տեղեր ենք տանում իրենց, ուր որ ուզում են, մենք չենք պարտադրում մեր ուզած տեղը տանենք, որպեսզի ինչ-որ կրթվեն, իրենք ուր ուզում են, ինչ ուզում են, դա ենք անում։ Երեխային չէ պետք է պարտադրես, որ այս արա, որ հետո սա լինի։ Ընտանիքի կայացման գործում գերագնահատում եք կնոջ թե տղամարդու դերը։ Երկուսն էլ։ Այդ առաջ էր, որ ամեն մեկը ինչ-որ դիրքեր ուներ տանը։ Հիմա նախավասարը գիտենք բոլորս, կինը կարող է տղամարդու աշխատանք կատարել, տղամարդն էլ կնոջ երբեմն։ Երկուսն էլ պետք է միասին աշխատեն, որպեսզի ընտանիքը կայանա, ընտանիքը համերաշխ լինի, խաղաղ լինի, տարբերություն չկա։ Եթե ես պետք է ինչ-որ բան է, սեղանի ոտքը օգվել է, ես եթե ավոն չկա այդ պահին, ես կարող եմ դա անել, ես չեմ սպասի, որ ինքը գա, որ ինքը անի, չէ, որովհետև դա ինքը պետք է անի, չէ, շտապ կանեմ, կամ ինքը, եթե ինձ ինչ-որ բան պետք է շտապ, ես տանը չեմ, ինքը կարող է դա անել։ Ես կարծում եմ, որ հիմա բոլորն էլ այդպես են մտածում, շատ քիչ մարդ կա, որ անցյալով է ապրում։ Ամենակարևոր այդ ճիղերից մեկը այդ պատասխանատվության, այդ ազդվության, աշխատասիրության, այդ ամենայն գովելի, ամենահրախուսելի կոմպոնենտներն են մարդկային, որոնց մասին արժի խոսել ու նշել, որ ունեն հենց առաջին հայացքից, ինքը ինձ գրավեց որպես մարդ իսկապես, ու նախ մեր հանդիպումը նպատակ ուներ համագործակցելու աշխատանքային բնույթեր գրում, սակայն հետագայում սառույցները կոտրվեցին։ Շփման ընթացքում ինչ գծեր բացահայտեցիք։ Վերոնշյալ գծերը, որոնք հնարավորություն էին տալիս նախ առաջին հերթին ընկերանալ, լինել ինչպես ընկեր, մտերիմ, ձգտումը նրա հետ շփվելու, ձգտումը նրա հետ լինելու, սովորելու, իմանալու, ինչու՞ չէ, անշուշտ, եւ իհարկե այդ անսահման կոմֆորտը, որ մարգևում էր ինքը իր շրջապատին, ովքեր որ ունեին, գիտեն, թեկուզ քիչ չափով կվստահեն, կփաստեն իմ խոսքերը։ Ձեր երեխաներին ինչպես եք դաստիարակում, այսինքն արժեհամակարգի բուրգի գագաթին որ արժեքն է։ Այդ հարգանքը, որ նշեցի, իզուր չէր, իհարկե մենք այնպես ենք անում, որ լավ երեխաներ մեծանան, հարգեն մեկը մյուսին, և իհարկե փորձում ենք մաքսիմում կիրթ լինեն, որը ստացվել է, կիրթ խոսում են, կիրթ մտածում են։ Պետք է այնպիսի երեխա դաստիարակես, որ իրեն ուր տանես, ինքը կարողանա համակերպվի միջավայրին, և ինքը մենակ չզգա, ուր ուզում է լինի, որովհետև հիմա երեխաները ձգտում են դուրս, մեծ աշխարհ, և պետք է իրեն ճկուն լինի, այդպես, ես այդպես եմ պատկերացնում, որ երեխային պետք է դաստիարակել, որ ինքը պատրաստ լինի ամեն ինչի։ Որն է մարդու ամենամեծ առաքինությունը։ Մարդ լինելը ամենամեծ։ Երբես չդավաճանես, ինքդ քեզ ամենակարևորը, և հետո արդեն քո մտերիմ մարդկանց։ Մնացածը ամեն ինչը ինձ համար նշանակություն չունի։ Պետք է դու կարողանաս զատել լավը վատից, չարը բարուց, այլ ոչ սպասես, թե մյուսները ինչ կանեն, դու էլ գնաս իրենց ետևից, դա ամենավատ բանն է, հաստատուն լինես, պինդ լինես, որով մեկից կախված չլինես,
Չես սպասես նախ որևէ մեկը քեզ համար ինչ-որ բան պիտի անի։ Ո՞վ է ասել։ Ո՞վ կարող է դառնալ ձեր ընկերը։ Շատերը կասեն ինձ նման մեկը, չէ՞, չէ։ Իմ ընկերները այնքան տարբեր են մեկը մյուսից։ Շատ տարբեր։ Եվ բոլորն էլ իմ ընկերներն են։ Բոլորն էլ ինձ համար թանկ ու հարազատ են։ Հիմա չեմ կարող ասել, թե ես ամում են ասպարեզից ունեմ ընկերներ, տարբեր երկրներում ունեմ ընկերներ, տարբեր ազգությունների ունեմ ընկերներ, մի խոսքով յուրաքանչյուր մեկը կարող է լինել, բայց իմ արժե համակարգում պետք է լինի։ Ո՞վ է ձեր լավագույն ընկերը։ Դե բնականաբար Ավոն, իմ ամենամոտ, ամենաթանկ, ամենալավ, ամենահարազատ ընկերը։ Հետո գալիս են երեխաները, նրանք դեռ չեն, բայց կդառնան, աստիճանաբար դառնում են իմ ընկերները։ Ունեն ընկերությունը անում է որպես ճիշտ տղամարդ, աջ ձախ չկա, պակասավեր չկա, ճիշտ, միայն և միայն ճիշտ, ունեի խոսքը տղամարդու խոսք է, ունեի ճշմարտության ձգտումը տղամարդու ճշմարտություն է, և ունեն վստահ երեք, երբևիցե ոչ իր ընկերներին կդավաճանի, ոչ էլ իրեն, որովհետև այդ ճշմարտությունը, ճշտությունը իր մեջ դրված է, իսկ խորը մանկությունից։ Եվ ինչ ճանաչում եմ ունեին բազմաթիվ տարիներ, միայն և միայն տեսնում եմ, որ ես վստահ էի և ճիշտ էի։ Ունեի պես ընկերը, մի այլ ընկերը, դա ամբողջովին քեզ գրկող ընկերն է, դա քեզ ուրախությունով շրջապատող ընկերն է, և դա ճիշտ ընկերն է։ Չէ փոխել սերը ձեր կյանքում։ Ոհ, ամենա մեծ բանը, նվաճումը դա համբերությունն էր, որ եկավ։ Նախ դու մենակ ապրելուց հետո, երբ ամեն ինչ դու մենակ ես անում, որոշումները, քայլերը, հայտնվում է մեկը, որ պետք է իր հետ հաշվի նստես և սկսում այդ փող զիջման պահը, երբ գալիս է, արդեն այդտեղ համբերություն է պետք, չէ, երկուսիս էլ, որովհետև դու երկուսիս էլ հասուն մարդիկ ենք, միտեղ դու ես համբերում, մինչև որ ինչ-որ հարց լուծվում է, զիջում ես, համբերում ես, հետո ինքն է համբերում, և այլն, այդտեղ գալիս է այդ, և հետո արդեն երեխաների հետ ծնվում են, անքուն գիշերներ, հոգսեր, և այլն, համբերություն, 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 այսպես, մինչև մեծանում են։ Հիմա մի քիչ փառկաստո իրենք արդեն հասուն են, այդ վախերի պահը անցել է ինձ մոտ, որ հանկարծ մի բան չլինի, հանկարծ, որովհետև իրենք չեն հասկանում, չէ, վտանգը։ Այ հիմա փառկաստո խաղաղ եմ ավելի։ 180 աստիճան փոխել է իմ կյանքը։ Նախ առաջին հերթին պարգևելով ինձ երկու հրաշք զավակների, սրանից ավել էլ ինչ փոփոխություն էինք ուզում մենք այս կյանքից, և իհարկե ուրախ եմ, երջանիկ եմ այդ փոփոխության համար, այս էտապի համար կյանքի, և վստահ եմ, որ շատ ավելի ու ավելի գունեղ ու հետաքրքիր էտապներ դեռ առջևում են։ Ասում են, որ տաղանդավոր մարդիկ մի քիչ ծույլ են լինում կյանքում, բայց նունեն այն տեսակն է, որ կարող է ճիշտ հակառակը փաստել։ Լինելով այդքան արվեստի մարդ, լինելով այդքան բեմի մարդ, ու երկուսս էլ մի տան մեջ, կատաստրոֆիկ երևույթ է, լինելով բեմի մարդ ճիշտ է բաշխում այդ ժամանակը, սերը ճիշտ է բաշխում, նվիրումը, և ընտանիքը, և երեխաները, և աշխատանքը, ամեն ինչ այնքան տեղին է, այնքան ճիշտ ու ժամանակին, որ այդ զոնան կոմֆորտի, որը մենք վայելում ենք, երբեք չի խախտվում, նրա շնորհիվ։ Այդտեղ չեն կարող ասել, որ մեկս է պլյուս և որ մեկս մինուս, առաջին հայացքից կթվա մարդկանց, որ ես եմ պլյուսը, բայց դա ոչ ոք չի կարող որոշել, որովհետև շատ հարցերում ունեն է պլյուսը, շատ-շատ հարցերում,
De, da, cănoș, da, rapes cănoș arachelutiune, șarul achel chiancă, dar am artic mici aveli ierascote, aveli spes. Fantazia nerove, aveli aprum, isc china, aveli hoegane, aveli reale, aveli ciști tatoh, aveli bolor, bolor, hatkalișnere, unii nu ne. Sără dar nu te cahțări. Սերը քաղցր է, իհարկե քաղցր է, հրաշալի է սերը, բայց կախված է քեզանից, այն երկու սիրով մարդկանցից, սերը ձերց ձերքում է, եթե դուք ուզում եք դա քաղցր լինի, դա քաղցր է լինի, եթե դուք ուզում եք դառը լինի, իհարկե դառն է լինում, ամեն մարդ պետք է պահպանի այն ինչ ունի. Iar că este sahal martu este handipun, voci ce scaroan. Verci verci, dar n-a nume, ta mai nici băieți. Este du zgumes vor. Da, la dejvare ce scaroan să le sunt, ce scaroan să scal, heton în cealinel. Tam buce, pentru că mince verci, pai carel, mince verci. Heton asta e nici călini, călini. E շատ դժվար տարածք է, տարածքը. Ես, երբ մենք միանում էինք, ես ու Ավոն, շատ մեծամասնությունը մտածում էր, որ դա պրավալ է. Ինչ որտեղ ճակետալում, այստեղ գալիս է արդեն խոհեմությունը, հասունությունը և սերը, արդեն իսկական սերը, մենք որոշեցինք, մենք սիրում ենք իրար, ուրեմն արի գնանք, տեսնենք ճանապարհին ինչ կլինի, մինչև հիմա մենք դեռ քայլում ենք միասին և սիրում ենք իրար, այսինքն դա աշխատանք է, դա ժամանակ է, մի խոսքով դժվար է ասել, ինձ համար քաղցր է։ Երբ Նունեն նոր պետք է ամուսնանար, ուրեմն ես վստահ էի, որ ամուսնու հետ նրանք այսպես ամուր ընտանիք են կառուցելու և երկար են ճանապարհ անցնելու, այդ փորձառությունն էլ իմ կա, մենք 50 տարի, այսօր այս տարի նշեցինք մեր ամուսնության 50 տարին և նաև պատկերացնում եմ, որ որոշակի ճանապարհ անցած մարդիկ ու այդպիսի կայուն ճանապարհ անցած մարդիկ ավոյ հետ միասին ինչպիսին կլինեն և տեսնում եմ մեկ-մեկ Նունեի նաև սոցցանցերում նկարներ հրապարակում ծնողների հետ, երեխաների հետ, տեսնում եմ նրանց նկատմամբ ջերմության իր արտահայտությունը, այդ բոլորը շատ պոզիտիվ, շատ դրական է և բնութագրում է մարդուն, որ լավ երգիչ լինելով, լավ արվեստի ներկայացուցիչ լինելով, նաև լավ ընտանիքի մայր է, լավ կին է, լավ երեխա է, լավ ընկեր է և դրանք բոլորը վերջնաշով տալիս են մի ընդհանուր գնահատական, լավն են ունեն։ Վերջապես Նունեն որպես մարդ, որպես կին, որպես աղջնակ, կարծում եմ նրա նրբությունը, հեզությունը, հմայքը, ժպիտը Նունեի շատ վարակիչ է, շատ հաճելի է և Նունեն հրաշալի զրուցակից է, հրաշալի ընկեր է, ես գիտեք մի անգամ ուղղակի ապշեցի Նունեի սկեսուր մայրիկի խոսքերն ու վերաբերմունքը լսելով Նունեի մասին, լինելով դերասան նայել որպես հայտնիքին, ես չէի պատկերացնում, որ կարող է կեսուրը, սկեսուրը նման բնութագիր տա իր հարսին, սա խոսում են Նունեի նաև այդքան հանրաճանաչ լինել, այդքան հայտնի լինել, այդքան ընդունված լինել, այդքան սիրված լինել, այդքան մեծ հեղինակություն ունեցող մարդը, տան այդքան հեզահամբյուր, հանգիստ, մարդկային, վերաբերմունքը իր սկեսրոչ նկատմամբ, կամ ժամանակ նաև ուներ սկեսրարը, բայց
սկեսուրներն են միշտ գնահատում հարցներին, ինձ համար ապշեցուցիչ էր, եւ ես դրանով ավելի ընդունեցի, ավելի սիրեցի նույնեին եւ նույնեի մարդկերպարը։ Ավելի քան համահունչ, քիչ է պատկերացնել, միտեղ կա իմաստություն, միտեղ կա երիտասարդություն, երկուսն էլ անսահման տաղանդավոր են, երեխաները տեսեք իրեն զույգի ինչ տաղանդավոր են։ Ես միշտ մտածում եմ Պստիկ Բեթին ինչա դառնալու, երկուսի սիրո պտուղն է, երաժիշտ, դերասան, նկարչուհի, քանդակագործ, այնքան շատ է նրա տաղանդները, ինչու որ դա ժառանգել է երկուսից։ Նունե ավո, ավոն ունե, հետարքիր բան է, որովհետև զույգը կայացած զույգ է, շուտով 20 տարի է իրար հետ են, բարեբախտաբար եկեղեցով ամուսնացած։ Երկուսն էլ գիտակցում է մի կարևորագույն բանը ընտանիքի երջանկության համար, կոմպրոմիս։ Եթե կոմպրոմիսը բացակայում է, սովորաբար միշտ էլ լինում է խոչընդոտներ։ Երկու տաղանդավոր մարդ մի ընտանիքում դա էլ է բարդ։ Ամեն մեկը պետք է ունենա սովորաբար իր զոհաբերությունները, որպեսզի չխանգարի մյուսին։ Իմ կարծիքով իրենք իրար երկուսով օգնում են։ Եվ ամեն մեկի շարունակական կայացումը միայն եւ միայն դրա մեջ է կայանում, որ պահպանվում իրեր, ամեն մեկը իրան օգնելով պարտադիր։ Որպես ծնող, տեսեք, նա երկու զավակներ է մեծացնում, որ գիրտ, գրագետ, արվեստասեր, ավոյի նկատմամբ վերաբերմունքը որպես ամուսին, այնքան սիրալի, այնքան ջերմ, այնքան ընդգծված, հարգալից է նա վերաբերվում իր ամուսնուն, որ կարող եմ ասել, որ Նունե Եսայան եւ ավո այս ընտանիքը կարող է նաեւ հայ ընտանիքի շատ գեղեցիկ, շատ փոքր, շատ մեծ չէ, բայց որպես շատ գեղեցիկ մոդել եւ օրինակ լինել երիտասարդ զույգերի համար։ Երբ որ թիկունքդ պինդ է, ցանկացած տղամարդ, որը հասել է հաջողության, վստա թիկունքում ունի խելացիկին։ Ցանկացած կին, որը հասել է հաջողության, սովորաբար հետևում ունենում է մի թույլ տղամարդ, որին ապացուցելու համար այդ ամենը սկսվել էր։ Այս դեպքում երկուսն էլ հաջողակ են, երկուսն էլ հայտնի են եւ երկուսն էլ անսահման տաղանդավոր են։ Կարծում եմ, այս իրենց ներդաշնակությունն էլ պատճառն է, որ շարունակական է, երջանիկ են եւ տաղանդավոր երեխաներ ունեն։ Նունե Եսայան անձը մարդկային լավ որակներ ունի, պատասխանատվություն ունի, ունի քաղաքացիական, այսպես որոշակի, ուրեմն պատասխանատվության զգացողություն։ Մարդուն կարելի է գնահատել տարբեր չափանիշներով, բայց ինձ համար որպես ավանդական ընտանիքի ուրեմն ներկայացուցիչ, ես շատ կարևորում եմ ինչպես է մարդը վերաբերում իր ծնողներին, ինչպես է վերաբերում իր երեխաներին, ինչպես է վերաբերում ընտանիքին։ Թերադրեք ինձ բաղադրիչներ, որոնցից կարող ենք ստանալ երջանկություն։ Ապրել սիրած մարդու հետ, զբաղվել սիրած աշխատանքով, եթե չսիրեցիր, դժբախտություն է դա։ Անել են ինչ ուզում ես, ազատ լինել, անկախ լինել, ունենալ լավ ընկերներ, զատել, որ ճիշտ խորհուրդներ տա, քեզ սխալ ճանապարհով չտանեն։ Շնորհակալ եմ, ես հենց նոր հասկացա, որ ես երջանիկ եմ։ Ինչ լավ է։ Ինչ չեք կարող ներել մարդկային հարաբերություններում։ Կեղծ։ Գիտես, ես չեմ սիրում, երբ մարդ ընկնում է ազդեցության տակ, դիմացինը, օրինակ։ Այդ պահին դու ասում ես, ինքը ասում, հա, ճիշտ է, ճիշտ է, ո, ճիշտ է։ Երկրորդ պահին ուրիշի մոտ է գնում, տեսնում ես, նրա ճիշտն է ընդունում։ Չեմ հասկանում։ Մարդ պետք է ինքը դատելու ունակություն ունենա ու մնա մի տեղով, մի արմատ ունենա, ոչ մի փոթորիկ, ոչ մի քամի չկարողանա
արմատախիլ անել քեզ։ Ես հիմա դավաճանություն ասեմ, չեմ կարող ներել, կարող եմ ներել։ Լավ, իմ ընկերը գնաց, ինձ դավաճանեց, ինձ մեջքից հարվածեց, ինչ-որ բան արեց, բայց ես չնկա։ Դրա համար ներում եմ իրեն։ Աստված իրենց հետ, թող գնան, եթե այդ գործը շատ են սիրում, թող գնան շարունակեն այդ գործը։ Բայց ինձ ոչինչ չի կարող տապալել։ Դրա համար ներում եմ ես, յուրաքանչյուր դավաճանություն կարող ես ներել։ Ամենայն արժանիքը, որ ես իսկապես առաջնային կգնահատեի Նունեի մոտ, դա երևի ճշտապահությունն է։ Ճշտապահությունն է խոսքի, ճշտապահությունն է հարաբերությունների, այսա մնացած բոլորն էլ ունի, լավագույն կողմերը մարդկային, բայց սա կուզեի առանձնացնել։ Բացասական հատկանիշ կարծում եմ չկա այնպիսի մարդ, որ չունենա ինչ-ինչ դերություններ, բայց ափսոս չեն, այդքան լավի հետ գորի գնա, թող լինի այդ դերությունները, մենք սիրում ենք նրան նաև այդ դերությունները, բայց այդպիսին, որպիսին չեմ կարող հիմա նշել, միակ բանը, որ սա զուտ մեր ամուսնական զույգին կարող է վերաբերել, իմ շատ էմոցիոնալ ու ակտիվ ու անհանգիստ, անհամբեր բնավորությունը եւ Նունեի այդ զուսպ եւ մտածող կինը ընդհանրապես խելացի է, ավելի կշռադատող այս հանգստությունը, իներտությունը երբեմն կարող է ինձ ունից անել, բայց սա երևի զուտ կվերաբերի հենց մեր ամուսնական զույգի, իսկ ընդհանուր առմամբ կարծում եմ Նունեն չունի բացասական կողմ։ Մարդկանց հեշտակ բաց թողնում ձեր կյանքից։ Եթե ես տեսակ դատարկ մարդիկ են, թույլ ու դավաճան, խապեպա, մի վարկան։ Դուրը կողպում եք մի անգամից։ Չեմ էլ մտածում, որ դա մեծ կորուստ է, չի կարելի կորուստ համարել դա։ Նոր ընկերներ ձեռք բերման ակնկալիքով, ավելի լավ ընկերներ, կարելի է ներել, բաց թողնել, թող ապրեն իրենց համար։ Իհարկե կորուստը մեծ կլինի, եթե իսկապես թանկ մարդ է քեզ համար, և վերջապես այդ ամենացավալի կորուստներն են ինձ համար, որ ինձ կորուստ, մարդու կորուստ։ Դրա համար ես շատ իմ ընկերներին շատ հարազատներ, ապրեք, իրարով ապրեք, հանդիպեք, ժամանակ անցկացրեք իրար հետ, իրարից բան վերցրեք, որովհետև մի վարկյան է, չկա մարդ։ Այն ժամանակաշրջանում ենք ապրում, որ հիմա դա ավելի հեշտ է դարձել ու արագ։ Դրա համար պետք է շատ։ Շուտ ես պահին ուզեցիր, անում ես։ Ուզում ես գնաս, տեսնես ընկերոջդ, գնա տես, ինքը զբաղված է, զբաղված չի, խանգարում ես իրեն, թե չէ, որովհետև ինչպես ասում են, գնացողները ոչ ոք իր գործը չի վերջացրել, բոլորն էլ կիսատ են թողել։ Եթե գրեիք ձեր կյանքի մասին, ինչպես կվերնագրեիք այդ գիրքը։ Ես ապրում եմ մինչև վերջ, երևի։ Ապրում եմ այլ, հիմա այլ եմ ապրում ու մինչև վերջ։ Մեծ տաղանդաշատ Շիրազի տվյալ բառն է ասում, ասում է Աստված դերորորոցում կապեց ոսկե բիլազուկ։ Ես կարծում եմ սա կարելի է Նունեին վերագրել, որտեղ փոքրուց Աստված նրա դերորորոցից կապեց արվեստի նկատմամբ, հայերքի նկատմամբ այդ մեծ սերը և բիլազուկը, որ նա դարձավ թարգմանը մեր հայ ժողովրդական երգի, և նաև դրան ավելացավ նրա մարդկային հզոր կերպարը։ Շատ եմ սիրում Նունեին, հպարտ եմ, ուրախ եմ, որ Նունեի հետ գործակցել եմ, հայկականություն, ազգային, հայրենասիրական,
ծրագրեր իրականացնելու համար։ Որևէ բանի համար ափսոսում եք։ Չէ։ Ինձ շատ են այդ հարցը ուղղել։ Որ ափսոսեմ, ինչ է լինել։ Ինչո՞ւ եմ փոխվել։ Ես զարմանում եմ, երբ որ նստում եմ այդ ինչ որ անցյալից դրվագի համար, սկում են, դու գիտեք, բայց ինչ է, ու նորից լաց են լինում, նորից վերհիշում են, կողքից նայում եմ ու ծիծաղում եմ։ Նախ այն ժամանակ էլ պետք չէր այդքան սկսել ինչ որ բանի համար, եթե որը կորուստ չի եղել, չէ, ինչ որ սիտուացիա, որ իր կյանքում դա պատահել է, չեմ կարողանում հասկանալ։ Դրա համար ես երբևէ որևէ բանի համար, ինձ հետ էլ է եղել շատ վատ բաներ։ Միգուցե չլիներ, ես այսքան ուժեղ չլինեի։ Այդ իրավիճակները ինձ դաս են եղել, որ հիմա նույնատիպ մի բան լինում է, ես շատ հեշտությամբ մացնում եմ դա։ Եթե ունենայիք սիրո մեկ տոպրակ, ում կնվիրեիք այն։ Ինչի՞ եք ինձ վատ բաներ ասում։ Սերը այնքան տարբեր հասկացություն է։ Այդ որ ասում են, սեր հայրենիքի սեր։ Չէ, և ծնողներիս, և ընտանիքիս, և ընկերներիս, ինձ մոտ չի կարա մի տոպրակ լինի։ Իսկ ձեզ? Ես ինքս եթե ինձ չսիրեի, ես այսքան ուժեղ չէի լինի։ Բնականաբար, պետք է առաջին հերթին ինքդ քեզ սիրես, բոլորը։ Այդ ժամանակ դու ինքդ քո պաշտպանը կլինես, քեզ կհարգես։ Ես նույնիսկ զարմանում եմ աղջիկներ, ովքեր կոմպլեքս ունեն, հայլու մեջ նայում են, ինչ-որ բան դուր չի գալիս։ Ես չեմ ասում, ես ամենագեղեցիկն եմ, բայց ես տակեղել չեմ, որ ես ինձ չսիրեմ։ Մի խոսքով առաջինը, բնականաբար, այո, ինքդ քեզ պետք է սիրես, որ կարողանաս սիրես աշխարհը։ Նունե, շնորհակալ եմ, շատ գեղեցիկ, ձեր դեպքում ես կօգտագործեմ առանց կեղծիքի զրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզ նույնպես, հուսամ ինչ-որ բան կարողացա, ինչ-որ առաքելություն կլինի, ինչ-որ մեկը, ինչ-որ բան կքաղի դրանից, այո, սիրեք ձեզ։ Ես կստահեմ ամենակարևորը, սիրեք, գնահատեք ինքներդ ձեզ։ Շնորհակալ եմ։ Ձեզ հետ Հայ Պերսոնաներ, կհանդիպենք։